Կառավարության առաջիկա ծրագիրը հիմնականում խարսված է լինելու հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրի վրա։ Հանրապետական պատգամավոր Գագիկ Մինասյանը այսօր ասել է նաև, որ կոալիցիայի մաս կազմող օյեկն էլ այդ ծրագրում դերակատարություն կունենա այնքանով, որքան ձայն հավաքել է։ Կառավարությունում հանրապետական նախարարները հիմնականում կպահպանեն իրենց պաշտոնները, իսկ եթե փոփոխություններ լինեն, դա չի նշանակում, թե փոխվողները լավ չեն աշխատել։ Ադամի ծնունդից հետո աշխարհը շարունակական փոփոխությունների մեջ է, բայց միշտ չէ, որ նոր մարդ է պետք այդ նոր փոփոխություններն իրականացնելու համար, ասել է հանրապետական պատգամավորը, նկատելով, որ յուրաքանչյուր ժամանակաշրջանում կուսակցությունը, որ կատարում է կադրային նշանակումներ, ընտրում է լավագույն տարբերակը, և այդ լավագույն տարբերակը միշտ չէ, որ նույն անձն է, որ այդ պաշտոնում պաշտոնավորել է նախորդ ժամանակահատվածում։ Հայաստանի համար հերթական կարևոր քայլը Գագիկ Մինասյանը համարում է ամիսներ հետո կայանալիք նախագահական ընտրությունները, և հենց այդ ժամանակ էլ ավելի հստակ կդառնա ՀՀԿ-ի նախկին գործընկեր ԲՀԿ-ի դիրքորոշումը։ Նրա խոսքով առայժմ գործում է մի կոալիցիոն թարմացված ուշագիր, որտեղ ԲՀԿ նախագահի ստորագրությունն է դրված առաջիկա նախագահական ընտրություններում գործող նախագահին աջակցելու համար։ Նոր խորհրդարանի կազմից պատգամավորը գոհ է, ասում է, որ 50%-ով նոր մարդիկ են, իսկ ընդդիմադիր խմբակցությունների դերն է տեսնում է կառուցողական քննադատության մեջ։ Չափազանց կարևոր է, որ խորհրդարանը դառնա քաղաքական քննարկումների թատերաբեմ։ Սա չափազանց կարևոր է քաղաքական նորմալ բարեկիրթ միջավայր ապահովելու համար, որովհետև եթե այդպիսի իրավիճակ չկա, ապա քաղաքական զարգացումները տեղի ունենում ոչ թե խորհրդարանում, այլ փողոցում։